տեսակներով, իմ անձնական տեսակներով, որ Բարոն Ոսկանյանը ունի բոլոր իրավունքները առաջին հերթին հարկական ինտելեկտուալ ստեղծելու իր կուսակցությունը։ Եվ երկրորդը, կարծում եմ, իր կուսակցության ստեղծումով Հայաստանի քաղաքական դաշտում էական փոփոխություն է, եւ այն բոլոր սցենարները, որոնք միջաշրջանառում էին ով կհաղթի, ով մի երկրորդ, ով մի չորրորդ, ով հինգերորդ, այդ բոլոր խաղակարտերը դրանով մեղմ ասած ահագին փոխվում։ Այսինքն երկրորդ դեպքում ես այս պահին ոչինչ ոչ մի բան չեմ ասում, ես ասի այնքան ինչքան տիրապետում եմ ինֆորմացիայի, որը քիչ էր եւ ինձ վերլուծական բան։ Այսինքն չէ, ծախսերը Վարդան Ոսկանյանի քաղաքական մարտի 1-ի հանդիպումը բավականին փոցելի է։ Ասեմ, Հայաստանը դիմաց մարտի 1-ի եւ այլն։ Իսկ նույն պարկի դիմաց ես այսօր զգացել եմ Վարդան Ոսկանյանին։ Գուցե դուք եք այդ հարցը հաշտակել, միակ մարդը նույն պարկի դիմաց գործարքին կապ չունեցի տեղել է Վարդան Ոսկանյանը։ Մնացած բոլոր հարցերը Հայաստանի իշխանությունում ով այսօր կա եւ Հայաստանի ինքնության զգալմասը ինչ որ կետ առաջվում մարդի մեջ։ Եվ պետք չէ Պետք չէ ինքներս մեզ փորձենք Ոսկանյանի իշխանության մասեր։ Փորձ, այո, իհարկե։ Այո, եւ բոլոր նրանք, ովքեր եղել են իշխանության մեջ եւ եղել են բարիկադի մյուս կողմում, իհարկե ունեն պատասխանատվության չափ եւ դա ողբերգությունն է մեր երկրի համար, որ մեր քաղաքում նման բան եղել եւ նույնքան անշնորհակալ եւ ոչ բարոյական գործ է թեման շահարկել։ Արդեն այդ թեման շահարկել քաղաքական կուսակցական թեմաները։ Պարոն Վանյան, բայց դեռ այդ ողբերգությունը չի բացահայտվել, 10 հոգու սպանության մեջ հայտնի չի, ովքեր են մեռավոր եւ որևէ մեկը չի պատժել։ Այդ պարագայում է, որ Վարդան Ոսկանյանի ապագայի քաղաքական մեր կարող էր ամենա շահագրգիռ մարդկանցից մեկը, որ շահագրգիռ մարտի 1-ի ողբերգությունը իսկապես բացահայտել չէ վերջ, իսկապես հասկանալ որքան պատճառները ինչ եղավ, եւ դա միայն իրավապահ համակարգի գործ չէ, որ փորձում են, դա իսկապես շատ խորքային process է։ Ինչպես մեր քաղաքում, մեր երկրում այդքան լարվեց, այդքան բարիկադավորվեց հասարակությունը, ինչու այդպես եղավ։ Հա մենք այդ հարցի խորքային պատասխան կգտնենք, շատ ավելի բարդ է, թե կոնկրետ ով ում կրակեց կամ ում չկրակեց, հա դա իրավականորեն խնդրեմ թող բացահայտեն, քանի տարի անցել, ահագին 8 տարի։ Բարձր հագիստ կարելի է շատ բան բացահայտել, բայց ավելի խորքը ինչու եղավ մեր երկրում այդպես եւ ինչ պետք է անենք, որ երբեւե այս քաղաքը։ Մենք ես դա եկա, հանդեր չի բացահայտվել եւ Ոսկանյանը այդ իշխանության տակ ներկայացիչներն ապրում է այս հրաստեղ ծաղկեցած Ռոբերտ Քոչարյանի անվան հետ։ Ինչ պետք է անենք, որ չէ, ինչի ես պիտի, ես ոչ մի բան չունեմ անել, որովհետև հարցրեք մամուլից գրոնը, թե ես ինքս դեռ ոչ մի հարցի պատասխան չունեմ, ես սկզում ասացի վերադառնալ, որ զուտ տեղեկացության առումով ին տեղեկությունները ավելի չեն հարցերը։ Քննարկում չի եղել պարոն Ոսկանյանի հետ։ Ձեզ առաջարկ չի ես այս պահին ոչ դա միան նշանակ։ Եվ ելի եմ ասում, իմ ինֆորմացիան ավելի չի հարցերը։ Քոչարյանի հետ կապը, կարծում եմ բոլոր հարցերը ես նայում եմ նոր լրատվական կայքերի, դուք տվեցիք Ոսկանյան ինքը պատասխանեց, ես չունեմ որևէ բարոյական իրավունք այդ թեման։ Ես նկատում եմ, եթե դուք հանկարծ ամթամակրվեք այդ կուսակցությանը, երբ որ ես կամ ամթամակրվեմ, մյուս հարցերի շարանը խնդրում եմ։